Այսօր միջազգային առաջատար մեդիայի գլխավոր նյութերի վերնագրերը միակողմանի հրադադարի մասին Ադրբեջանի հայտարարած, բայց այդպես էլ չկատարած խոստման մասին են։ CNN-ի, Guardian-ի, Euronews-ի ռուսական առաջին ալիքի գրեթե բոլորի շեշտադրումը նույնն է. Ադրբեջանը հայտարարում է միակողմանիորեն գրակադադարեցնելու մասին։ Հայաստանը հերքում է։ Լեռնային Ղարաբաղում բռնությունները շարունակվում են։ Լեռնային Ղարաբաղ դիվանագիտության վաղճանը Ալ-Ջազիրան հրապարակել է փորձագետ Ռիչարդ Կիրակոսյանի հոդվածը։ Կիրակոսյանն ընդհանրացնելով իրավիճակի շուրջ իր վերլուծությունը գրել է, որ Լեռնային Ղարաբաղում վերսկսված մարտերը տարածաշրջանում Ռուսաստանի ավելի մեծ ներկայացվածության հնարավորության ռիսկ են պարունակում։ New York Times-ը վերլուծություն է հրապարակել ուշագրավ եզրակացությամբ, որ Ադրբեջանը կիրակի հայտարարեց Լեռնային Ղարաբաղի շուրջ Հայաստանի հետ հանկարծակի սկսված արյունոտ մարտական գործողությունների դադարեցման մասին, բայց մարտական գործողությունների սերմեր ցանեց, ասելով, որ կպահի տարածքները, որոնք գրավվել են իր զինված ուժերի կողմից։ Իսկ այդ երկրի պաշտպանական գերատեսչության հայտարարությունների վերլուծությունից ակնհայտ է դառնում, որ հենց Ադրբեջանն է ծանր մարտերի բռնկման նախաձեռնողը։ New York Times-ը մեջբերել է հայտարարությունից մի հատված. Ադրբեջանն ուժեղացնելու է ազատագրված տարածքների պաշտպանությունը։ Թերթն արձանագրում է, որ եթե Ադրբեջանը վերահաստատի իր հսկողությունը շաբաթօրը գրաված բարձունքների վրա, 22 տարվա ընթացքում սա կլինի սահմանի առաջին փոփոխությունը։ Մեջբերելով Դավիթ Բաբայանի և Արծրուն Հովանեսյանի խոսքը, թերթը գրում է, որ հակառակ հայտարարությանը ադրբեջանական զորքերը շարունակում են հրետանային ռմբակոծությունը, փորձելով ներխուժել Լեռնային Ղարաբաղի տարածք, տարածք, որը 150 000 մարդու տունն ու հայրենիքն է։ Ադրբեջանը հայկական կոնֆլիկտը Եվրոպայում անկայունության հիշեցումն է, իր մի շարք հոդվածներից մեկում նման եզրակացության է հանգել Բրիտանական Guardian-ը։ Հոդվածագրի կարծիքով Լեռնային Ղարաբաղում հանկարծակի բռնկումը տհաճ ցնցում է, որը պետք է լուծվի։ Հոդվածն ուղեկցվել է Reuters-ի լուսանկարով, որտեղ հայ զինվորները պատրաստվում են մեկնել լղա առաջնագից, որտեղ ադրբեջանական զորքերի հետ մարտեր են ընթանում։ Թերթն ընդգծում է, որ մինչ Ադրբեջանը հայտարարում է իբր կրակի դադարեցման մասին, Հայաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, որ մարտերը շարունակվում են։ USA Today-ի Associated Press-ի Բաքվի թղթակցի միջոցով ադրբեջանամետ ձևակերպումներով հրապարակել է իբր միակողմանի հրադադարի մասին։ Մեջբերված է նաև Էրդողանի խոսքը, որ սրանից հնարավոր կլիներ խուսափել, եթե արդար և վճռական քայլեր ձեռնարկված լինեին։ USA Today-ը լուրը եզրափակում է հիշեցումով, որ չլուծված կոնֆլիկտը տնտեսական հարված է Հայաստանի համար, որովհետև Թուրքիան փակել է Հայաստանի հետ սահմանը։ Իսկ Եվրոնյուսը ցուցադրեց, որ Ադրբեջանն սկսել է իր զոհերի հուղարկավորությունը, և այնուամենայնիվ Ադրբեջանի նախագահը իր զինվորների ձեռքբերածը մեծ հաղթանակ է անվանելու հայտարարել, թե իբր կողմնակից է կոնֆլիկտի խաղաղ կարգավորմանը։ Համաեվրոպական հեռուստաալիքը նշում է, որ Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի ներսում է, բայց այն 1994 թվականից ի վեր, ինչ պատերազմն ավարտվել է, հայկական վերահսկողության ներքո է։ Եվրոնյուսը հայտնում է, որ Հայաստանը հերքել է կրակը դադարեցնելու մասին Ադրբեջանի կեղծ հայտարարությունը։ Եվ ի դեպ, Եվրոնյուզն անմիջապես էլ ցուցադրում է իր իսկ հայտարարությունից հետո հրադադարի խախտումն ապացուցող կադրերը։ Հեռուստաալիքը մեջբերել է Հայաստանի նախագահի խոսքը, որ սա հրադադարի ամենակոպիտ խախտումն է դրա հաստատումից ի վեր։ Ղարաբաղի ադրբեջանական ծանր մարտերն այսօրերին ռուսական առաջին ալիքի գլխավոր թեման են, որով սկսվում են բոլոր թողարկումները։ Ռուսական ամենադիտվող լրատվամիջոցի այսօրվա շեշտադրումն այն է, որ որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր Ռուսաստանը կոչ է անում դադարեցնել մարտերը, և որ Թեժկետից եկող տեղեկությունները շարունակում են հակասական մնալ։ Երկու երկրները միմյանց մեղադրում են իրավիճակի սրման համար։ Ռուսական առաջին ալիքը հայտնեց, որ Ադրբեջանի հաղորդմամբ հայկական բանակի հրամանատարաշտաբային կետ է ռմբակոծվել, և որ պաշտոնական Ստեփանակերտը հերքում է այդ տեղեկությունը։ Բաքուն միաժամանակ հայտնել է, որ 3 զինծառայող է կորցրել։ Հայկական կողմը նշել է, որ հրետանային կրակով ոչնչացրել է ադրբեջանական զինված ստորաբաժանում, որը դեպի առաջնագիծ էր շարժվում և ռմբակոծում։ Առաջին ալիքը հաղորդեց, որ պետդումայի խոսնակը կողմերին կոչ է արել հնարավորինս արագ երկխոսություն սկսել խաղաղության հաստատման համար։ Ֆրանսիայում Արցախի ներկայացուցիչը Ֆրանս 24 լրատվական հեռուստաընկերության լսարանի համար պարզաբանումներ է տվել Ղարաբաղյան ճակատում ծավալվող իրադարձությունների վերաբերյալ։ Հովանես Գևորքյանը տեղեկացրել է, որ ադրբեջանական կողմի հրադադարի մասին հայտարարությունները կեղծիկ են, հավելելով, որ հենց այդ հայտարարության ֆոնին նրանք թեժ ռմբակոծում են սահմանամերձ գյուղերը և սպանում խաղաղ բնակիչներին։ Հովանես Գևորքյանը ընդգծել է, որ Ադրբեջանի հանդեպ պետք է կիրառվեն միջազգային պատժամիջոցներ, քանի որ այլևս կոչեր և հորդորներ անելով բավարարվել հնարավոր չէ։ Despite claims of a ceasefire by Azerbaijan,
Թեժբահելով թեման, Ալ Ջազիրան իր եթերը նույնպես անընդհատ հագեցած է պահում Ղարաբաղ-ադրբեջանական կոնֆլիկտի քննարկումներով։ Հեռուստաալիքը բարբերաբար ցուցադրում է հրադադարի մասին կեղծ հայտարարության ապացույցը, ադրբեջանական հրետանու վրակահերթերը, միջազգային իրավունքի կոպտագույն խախտման մասին Դավիթ Բաբայանի հայտարարությունը և ռմբակոծությունների հետևանքները։ Լոնդոնում Ալ Ջազիրայի մեկնաբանը Վաշինգտոնի տաղավարը հրավիրել Միացյալ Նահանգներում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանին և մեկնաբանություններ է խնդրել իրավիճակի մասին։ Միացյալ Նահանգներում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչն ամբողջ 3 րոպե աշխարհի բազմամիլիոնանոց լսարան ունեցող հեռուստաալիքի եթերից մեկնաբանեց իրավիճակը, հստակեցնելով, որ կոնֆլիկտը ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի, այլ Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև է և որ այս ամենը բանակցությունները տապալելու Ադրբեջանի երկար և մտածված քաղաքականության հետևանքն է։ Արմինե Ուդումյան, Հասմիկ Առաքելյան, Գևորգ Նահապետյան, Առաջին ալիք։